Պարոն Սիմոնյան, այսօր տնտեսական հանձնաժողովում քննարկումներ եղան, տարբեր կարծիքներ հնչեցին, ընդհանուր առմամբ դուք օրենքի հետ կապված կխնդրեի մի փոքր նշեք ձեր դիրքորոշումը ավելի հստակ։ Կարող եմ ասել, որ հանձնաժողովում ոչ մի բացասական ձայն այդպես էլ չգրանցվեց, չնայած դրան, բայց հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց, որը, որ կարծում եմ, մենք ազգային ժողովի քննարկումների ժամանակ, այսպես ասած, կշրջանցենք եւ օրենքը ուժի մեջ կմտնի։ Խնդիրը հիմնականում կանում էր այն բանի մեջ, որ հանձնաժողովի նախագահ ապնդում էր, որ ավելի երկար ժամանակ է պետք տալ եւ ավելի երկար ժամանակ պետք է բուկմեկերական գրասենյակները լինեն, ասում էր, որ պետք է այնուամենայնիվ ինչ-որ բուկմեկերական գրասենյակներ գործեն եւ այլը, որը անկեղծ ասած իմ համար անընդունելի են եւ մեր համար անընդունելի են, դա ուղղակի, այսպես ասած, խնդիրը քողարկելու ցանկություն է, բայց վստահ եմ, որ ազգային ժողովում քննարկելիս մենք այդ հարցը կլուծենք։ Դուք վստահաբար այն կարծիքին եք, որ պետք է բուկմեքերական բոլոր գրասենյակները փակվեն եւ նաեւ տնտեսական էֆեկտի առումով, հա, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ դրա հաշվին բավական տնտեսական, այսինքն էֆեկտ է ունեցել այդ հանգամանքը։ Հիմա եթե դրանք չլինեն, դրա ազդեցությունը ինչպեսին կլինի։ Տեսեք, խոսքը չի գնում ընդհանրապես փակելու մասին, որտեղ մենք ապրում ենք ինտերնետի դարաշրջանում, եւ խոսքը գնում է ուղղակի հատուկ վայրերում թույլատրել այդ գրասենյակների գործնեությունը եւ նաեւ համացանցով, որտեղ համացանցը մեծ հաշվով բոլորս էլ հասկանում ենք, որ փակել չի լինի։ Ինչ վերաբերում է պարոն Փաշինյանի ասացին, այո, պարոն Փաշինյանը ասում էր, որ դա փորձ է արվում ցույց դնել որպես տնտեսական աճ եւ շրջանառություն, որը իրոք անընդունել է մեր երկրի համար, մենք մեր երկրի քաղաքացիների աչքերին թոս փչելու իրավունք չունենք եւ չի կարելի խաղամոլությունը ներկայացնել տնտեսական աճ, երբ որ ֆուտբոլի չեմպիոնատ է լինում, մեր մոտ տնտեսական աճ է լինում, որտեղ մարդիկ շատ են գումար խաղում, դա անտրամաբանական է, ինչպես նաեւ պարտադիր պետք է նշեմ, են գազալցակայաններում տարբեր վայրերում տեղադրված այն ապարատները, որոնք նույնպես մեծ, այսպես ասած, դժբախտություն են իրենցից ներկայացնում։ 3 հայտարար որ հանրապետական կուսակցությունը կմասնակցի ընտրություններին, եւ Վիգեն Սարգսյանը նշեց, որ կարծում է, եթե Նիկոլ Փաշինյանը միայնակ մնա քվեարկացիկում, ապա պետք է քվեարկի ՀՀԿ-ի օգտին, քանի որ իրենք են միակ իրական լուրջ ընդդիմադիր ուժը խորհրդարանում լինելու։ Ինչ կարող եք ասել։ Ես արդեն բազմիցս դրա մասին խոսել եմ, նախ Վիգեն Սարգսյանը, եթե ինքը իր հետ միայնակ մնար, չէր առաջադրվի, նաև ՀՀԿ-ն չէր առաջադրվի, որովհետև ես չգիտեմ ինչ պետք է ասի քաղաքական ուժը, որը այս տասնամյակներ շարունակ հնարավորություն է ունեցել լավ բաներ անել եւ հիմա եկել եւ հայտարարում է, որ ինքը ուզում է լավ բաներ անել։ Դա մեկ, երկրորդը, կարծում եմ, ընդդիմություն լինելու համար եւ ընդդիմության հավակնություն հայտնելու համար առնվազն պետք է ժողովրդի հետ կապ ունենաս, իսկ Վիգեն Սարգսյանը եւ իր, այսպես ասած, զինակիցները առնվազն առաջի մի քանի հոգինում ես անուններին ծանոթացա, որովիցե կապ չունեն Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, նրանք իրենց հետ շփվել են օգնականների, օգնականի, իրենց մեքենաների ծառայական պատուհաններից եւ Facebook-ում հեգնելու եւ ծաղրելու միջոցով։ Ես կարծում եմ, ընդդիմությունը, թե ով կլինի կորոշի ժողովուրդը, բայց այնուամենայնիվ, եթե նույնիսկ քաղաքացիական պայմանագիրը չլիներ իրականության մեջ, ըստ նման իրավիճակում հանրապետականը ընդհանրապես պետք է չմասնակցի եւ որովիցե մի ձայն, կարծում եմ, պետք չստանա։ Այսինքն կարծում եք, որ չեն ինքնամաքրվել, որևէ գործընթաց չի եղել, որ կարող են ունենալ քաղաքացիների որոշակի հատվածի վստահություն։ Ուզում հասկանալ, օրինակ, պարոն Աշոտյանը, Էդվարդ Շարմազանը, Վիգեն Սարգսյանը, Արփինե Հովանիսյանը, ինչով են ինքնամաքրվել, այսինքն փաստաբանությունը, որը իրենք արել են, արդյոք դա ինչ որ ձևով մաքրվել է, եւ վերջի վերջո եկեք չմոռանանք Սերժ Սարգսյանը, իրենց կուսակցության ղեկավարն է եւ չի ուզում հեռանա, եւ իրենք ներկայացնում են Սերժ Սարգսյանին։ Այսինքն ընտրությունը հետևյալն է, մարդիկ պետք է գնան հիմա Սերժ Սարգսյանին ընտրեն, այսինքն Նիկոլ Փաշինյանը պետք է մտնի ընտրած քվեարկելու համար, հա, քվեարկում նայի եւ տեսնի, որ ընդեղ Սերժ Սարգսյանը կա եւ քվեարկի, այդ ինչի մասին են խոսում ընդհանրապես։ Եվ հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանն էլ այսօր նշեց, որ կարծում է, իրենք իսկապես անդիմադիր ուժ են եւ այն հավակնությունները, որ ունի քաղաքացիական պայմանագիրը իշխանություն դառնալու, ասաց, պետք չէ, որ ձգտեն 80-85% այդքանը շատ է տնաշեններ, այսպես նշեց, ինչ կասեք այս հարթիվ։ Մենք չենք ձգտել 80-89-90-95%-ի, մենք ձգտելու ենք, որ ՀՀԿ-ն հեռանա։ ՀՀԿ-ն չի հեռացել, Սերժ Սարգսյանը չի հեռացել, նա իր, այսպես ասած, հետքերը եւ իր փաստաբաններին, իր ռևանշիստական թիմին դեր թողել է եւ փորձում է ինչ-որ ձևով ազդի
մեր երկրի գործերի վրա։ Ինքը պետք է հեռանա, պետք է ՀՀԿ-ն հեռանա, թե հետագայում քաղաքացիական պայմանագիրը կլինի, մեկ այլ կուսակցություն կլինի, դա արդեն կորոշի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, եւ եթե կորոշի, որ մենք չենք լինելու, մենք չենք լինելու ու չենք լինի, թող բոլորը դրա մեջ վստահ լինեն։ Եվ ապագա խորհրդարանը, ինչպես եք պատկերացնում, նաև իշխանությունը դիմություն է համամասնության առումով, կարծում եք, որ ամեն դեպքում ժողովուրդը կձևավորի այն իրական գաղափարական, հա, խորհրդարանը, որի մասին խոսվում է շատ։ Ես վստահ եմ, որովհետև գիտեք, մի հետաքրքիր բան եմ ուզում ձեզ ասել, մենք ստեղծել ենք նախադեպը եւ մարդու մոտ առաջին հերթին վստահություն է արտնացել վաղվա օրվա վրա եւ այն բանի նկատմամբ, որ ինքը այլևս գործոն է, ինքն է որոշողը, դա մեր ամենակարևոր հաղթանակն է, ես դա եմ համարում, էլի, որ մենք այդ անիվը, որ իշխանությունը ձևավորում է ժողովրդի կողմից, մենք արդեն հիմքերը դրել ենք դրա, եւ թե ով կլինի, ինչ ձևի կլինի, դա արդեն քաղաքացիների որոշելիքն է։